քեզ եմ հարցնում։ Գիտես ովա դեմդ կանգնած։ Որ իմանաս կարողա ամաչես, կարողա ընտանիքիդ մյուս անդամներից բացատրություն պահանջես։ Հա։ Չի հետաքրքրում։ Բա հարցրու։ Հարցրու սիրով պատասխանեմ, թե ովա դեմդ կանգնած։ Հարցնելու հարցրու սիրով կպատմեմ լուսին թող մամ հարց եմ տալիս քեզ չի հետաքրքրու ասա պատասխանեմ խոսա լսում եմ Հետո, ես ոչ մեկի կարծիքը չեք լսում։ Իսկ ինքը։ Աղջիկ ջան, լարի։ Ես ձեր հարցին եմ պատասխանում։ Ու թողնելու եք, որ մորս հետ ես տոնով խոսա։ Ես ուղղակի ձեր փոխարեն ամաչում եմ ես իրավիճակում։ Ես երևում է, ես պետք է լռեմ։ Լուսին, վերջացու։ Մամ, սուս, դու ուղղակի չես պատկերացնում, ստեղ ինչ է կատարվում։ Ես մարդիկ, հենց հիմա քեզ խաբում են։ Ճիշտ չեմ տիկի շողեր։ Այստեղ մի րոպե։ Մորս հետ շատ հարգալից խոսա։ Որովհետև մորս հետ շշուկով են խոսում։ Պարզա։ Քո մոր, ում նկատի ունես, քեզ նկատի ունի մամա։ Ները վրես չի հերիքում արդեն։ Արան, սպասի, լուսին հերիքա, վերջացրու, մորացրես ինչ վիճակում ենք գյուղից եկել։ Ինչ էինք մտածում, որ հասնենք տեղ, հասկանանք ինչ ենք անում, վերջացրուք ես ասում եմ։ Սոֆա ջան, նստի։ Ես չեմ ուզում նստել, ես ուղղակի ձեզ բան ունեի ասելու։ Տիկին Վեներա, ես ձեր օգնության կարիքն ունեմ, դուք միակ մարդն եք, որ կարող եք ինձ օգնել։ Ինչ է պետք։ Ասա, ինչով օգնեմ։ Մհերի վիճակը շատ ծանր է, այնքան վատ էր, որ տեղափոխել են քաղաքային հիվանդանոց։ Հասկանում եք ինքը խնամքի կարիք ունի, բայց մենք Մոսկվայում ոչ ոք չունենք, ոչ մի հարազատ չունենք, որ կարողանա հոգ տանի Մհերի համար։ Բա դու ինչի՞ չես գնում։ Ինչ ես մինչև հիմա ստեղ կանգնած։ Ուղղակի Տիկին Վեներա, եթե ես վերադառնամ Մոսկվա, մտնեմ Ռուսաստան, շատ հնարավոր է, որ ինձ էլ
ձերբակալ են նույն մհերի գործը, որտեվ այդ բոլոր փաստաթղթերը իմ անունով են։ Մի րոպե, դու չես կարող գնալ, ես կարող եմ։ Կգնամ, երեխիս կողքը կլինեմ, կխնամ եմ, հո անդեր չենք թողնելու, ես կգնամ։ Շնորհակալ եմ տիկին Բեները, ես գիտեի, որ դուք չեք մերժի։ Ինչի համար ես շնորհակալ, որ այսքան տարի հետո երեխիս կողքն եմ լինելու։ Ես ձեր տոմս արդեն ամրագրել եմ, ես վստահ էի, որ մեր կողքին կլնեք ես դժվար պահին։ Շնորհակալ եմ։ Դու որ ես վազում, վազում ես մորդ պրկես? Հա, գնում եմ մորս պրկեմ, լուսին ասեց, որ մամայի մոտ գնեմ։ Վա գնա, ում ես սպասում։ Մամ, ինչ է եղել։ Արի գնանք։ Ինչ որ բան որոշեցիք։ Արի գնանք։ Ինչ է եղել։ Ոչ մի բան, պաստորեն բոլորդ գիտեք, արդեն։ Եկել ես դու ես սոֆային պրկես, Հայկ։ Պարզա։ Ոչ մի բան էլ պարզ չի, Հայկ։ Ինչ ես անում։ Ոչ, ասացի գամ կոֆե խմենք։ Դե հա, ես էլ էի հետ ուզում։ Դու պատենում ես, կես բառից հասկանում եմ, ինչ ես կռիվը անում։ Արի գնանք մետ մամային տենամ ու արագ գնանք։ Մաման չի ասել ներսում ինչ է կատարվում։ Ոչ մի նոր բան։ Իմ համար նորություն չի, որ մեր հետ սենց են խոսում։ Լուս, արանատում եմ ես, դու մենեք պիտի տեսնեիր ոնց էր նայում մամային։ Դրա համար եմ ես վիճակում, դրա համար լացս գալիս։ Լավ, խնդրում եմ, հանգստացի, նոր դու էիր ասում, որ նորություն չի։ Նորությունը արև, այն էլ ինչ նորությունը, այնքան բան չգիտես։ Օրինակ ինչ, հասկանում եմ, դա հաճա, ես լեմ ինձ շատ վածքում, բայց արան մեր աղբերն է, ինձ թվում է իրան էլ ա պետք հասկանալ, իրա մամային էլ ա պետք հասկանալ։ Ա իրա մամային ընդհանրապես հասկանալ չի կարելի, ոչ էլ քո սիրելի տատիկ պապիկին։ Այսինքն, ինձ թվում է, ես երբեք իրաց չեմ հասկանալու, բայց իրանք մի օր պատասխան են տալու, այդ քեզ խոստանում եմ ես։ Մամ, ստեղ ես։ Հայ։ Ես էլ քեզ էի ման գալիս։ Ամեն ինչ նորմալ է։ Մենակ չասաս գնա, մամ։ Ես չեմ կարա գնամ իմանալով, որ դու լավ չես։ Ես ինձ վատ եմ զգում, որ ներքաշում եմ քեզ ես ամեն ինչի մեջ, որ լսում ես այն, ինչ խոսում են, ու ստիպված ես տեսնել, ոնց եմ խեղճանում ցավից։ Այդ բառը չասես, մամ։
ինչ խեղճանալ։ Եթե դու խեղճ ես, նշանակում է ես չկամ։ Ես երբեք չէի ուզի, որ դու ինձ տեսնես այս վիճակում։ Ես միշտ ուժեղ եմ եղել։ Միշտ փորձել եմ լինել տղայի մամա։ Այդ հեշտ չի, որովհետև փորձում ես այլ կերպ ամեն ինչ նայել, ոչ որպես կին, այլ որպես տղա մեծացնող մամա, որովհետև ուզում ես, որ տղետ ուժեղ լինի, որ երբեք չմտածի, որ թիկունքում խեղճ կինա կանգնած, որ երբ ինքն էլ մեծանա, ուժեղ թիկունք լինի մոր համար։ Ինչի տենց չէ եղե մամ։ Եղել է։ Հետ ամենա լավ բանն է, որ իմ կյանքում ստացվել է։ Կներես այսօրվա համար։ Մամ, լսի։ Տղես, ես էլ չեմ ուզում, որ խոսենք ես մասին։ Չեմ ուզում ես թեման նորից հարցացնենք։ Ես մի օր ինձ խոստացել եմ, որ ուժեղ եմ լինել, որ երբեք ոչ մեկ չի ազդի իմ դրամատության ու իմ կյանքի վրա։ Մինչև հիմա ստացվել է։ Հիմա էլ կստացվի, ես կփորձեմ չմտածել, որ իրենք էստեղ են, ու ամեն ինչ լավ կլինի։ Ժամանակավորա մամ, ամեն ինչ ժամանակավորա։ Կտեսնենք։ Գնանք ներս։ Բալես, ես ինչ ես մենակ նստել, բան կուզես, Կինա, Բալես, ինչ է եղել։ Ոչ մի բան, պապ։ Ես քանի օր է դու մի տեսակ ես, կարող է նեղացրել են։ Ով։ Դե, մտածում եմ, որ արանք ես չի նեղացնի, չէ։ Պապ, ասա, դու միշտ ինձ ասել ես, որ ես քո հետ անկեղծ լինեմ, չէ։ Այո։ Սուտ, ճիշտ, ինչ-որ կասկած, միտք, հանգիստ հարցնեմ, չէ։ Հա, Բալես, իհարկե։ Մի րոպե, կներես։ Հա, Սոֆա։ Չեմ խանգարում։ Չէ, չէ, ասա։ Ադամ ջան, ուղղակի այնպես է ստացվել, որ մենք մնում ենք ստիպված, իհարկե։ Ես քեզ շատ եմ խնդրում, կօգնես արագ տուն գտնենք։ Հա, Սոֆա, խնդիր չկա, կգաս կխոսանք։ Լավ։ Դուրը դրան ապրում ենք, միտեղ աշխատում ենք, բայց իրար հետ չենք հասնում մի բաժակ կոֆե խմել։ Դե ես վերջում ենք անգամ բան եղավ, որ
հիմա նորմալ է։ Հա, բան չասեցի։ Ու այսօր ոնց որ շատ վատ ես։ Չէ, նորմալ եմ։ Դե որ ասում ես։ Լսի, մենք Ռոբից ինչ-որ տեղեկություն ունենք։ Չգիտեմ։ Դե այս ընթացքում ինձ ստացվեց, որ արևի հետ էի անընդհատ, այսինքն իրար հետ գյուղում էինք։ Ես էլ չուզեցի հետաքրքրվեմ, որ հանկարծ քուրդ իրան վատ չզգա։ Դե աղջիկա էլի։ Համ էլ լավ առիթով չէինք գնացել գյուղ։ Ապրես։ Ինչի համար։ Ուղղակի։ Դե նենց է, որ ես էլ եմ ուզում գտնեմ դրան։ Ինքը սխալ է պահել իրան քրոջը թանդեպ, մտածել է աղջիկա, այնպես սիրում է իրան, ինքն էլ ինչ ուզի կանի։ Հա, հասկանում եմ, որ անհանգստանում ես, բայց քանի որ քրերը թե չես շփվում, ոչ ոմն չես ուզում անես։ Ես ամեն ինչ կանեմ, իմ մտածի։ Դրան պետք է բացատրել էլի, որ սիրած մարդուն խաբելը հեչ լավ բան չի։ Հայկ, իսկ եթե օրինակ քեզ խաբեն, ասենք օրինակ քեզ սիրող մարդը քեզ խաբի, ինչ կանես։ Շատ վատ օրինակ ես վերում, այդ հնարավոր բան չի, Վիկան ինձ խաբելու առիթ չունի։ Բան չասեցի, ուղղակի համ մարդիկ են տարբեր, համ էլ պատմությունները։ Ասում եմ, անհնար է, եթե խոսքը կոնկրետ իմ մասին է, Վիկան ինձ խաբելու պատճառ չունի, ու եթե հանկարծ ուզենար ինձ խաբել, ես այդ ամեն ինչը հաստատ կզգայի։ Ուզում ես ասես, որ դու Վիկային տենց լավ ճանաչում ես։ Պաստորեն ես հարցաշարը Վիկային էր, հա, վերաբերում։ Ես ուղղակի հարցնում եմ, Հայկո, այդքան բան։ Ախպեր, ինչ եք ուզում դու ութինան Վիկայից։ Ոչ մի բան էլ չենք ուզում, Հայկ, ինչի համար ես ես ամեն ինչը սենց սուր տանում, ուղղակի բաներ ասեցի։ Այդ չանցավ։ Վերջացրու, ախպերս, բաներ ասեցի։ Կարող է բան կա, որ չգիտեմ։ Ես ոչ մի բան չգիտեմ։ Ես ոչ քեզ եմ ուզում նեղացնեմ, ոչ էլ քո Վիկային, այդքան բան։ Քանի կար Թինան էր ինչ-որ ակնարկներ անում Վիկայի մասին, հիմա էլ դու։ Հա, հասկացանք, Թինան աղջիկա, ես էլ չեմ խորանում, բայց դու հաստատ օդի մեջ բանասող չես։ Ախպեր, լավ սենց հարցստան, որ ավելի տենց լուրջ են գալես։ Ես պատրաստվում եմ այդ աղջիկա հետ ամուսնանալու, եթե ինչ-որ բան կա, ասա իմանամ։ Ոչ մի բան էլ չկա, Հայկ, էլի եմ ասում, ուղղակի հարցրեցի։ Արևիկի մասին էինք խոսում, ընդամենը հարցրեցի։ Չգիտեմ էլ լավա թե վատ, որ կողքի աղջկա մասին այդպես ոչով հարց են տալի ու դու սուր ընդունես թե չէ։ Արդեն խոսակցություն ուրիշ կողմ է ստանում, Հայկ։ Ես ոչ քեզ եմ ուզում նեղացնել, ոչ էլ Վիկային, արդեն ասեցի, արի փակենք այս թեման։ Նորմալ է ամեն ինչ։ Ուր կորավ է։ Լուս։ Հա, այդ ինչ ես ման գալիս։ Բան, ականջակալներս մեկ էլ հեռախոսի զարյատկեն չկա, երևի թողել եմ գյուղ։ Հա, ոչինչ, նորը կվերցնենք։ Չեմ ուզում նորը, ես իմն եմ ուզում։ Բա ինչ ենք անելու։ Հեսա կգամ։ Ես թե եմ դնում, դու էլ կուզես։ Չէ։ Չէ։ Ասա, լսին։ Այ տղա, այս համար ես անգիր ես արել, թե նստած զանգիս էիր սպասում։ Ոչ մեկը, ոչ էլ մյուսը, ինչ կա։ Համիկ, հիշում ես, որ ասում էր, եթե բան պետք լինի, քեզ ասեմ։ Հիմա պետք է կոկնես։
Այ, ես էլ մտածեցի գնացել ես քաղաք, զանգում ես։ Պաստորեն բան է պետք։ Օգնելու ես թե չէ։ Ասա։ Մեր տան բակում թողել եմ ականջակալներս մեկ էլ հեռախոսի զարյատկեն։ Եթե քաղաք գալու լինես, խնդրեմ, կբերես հետդ։ Կբերեմ։ Չես գորի չէ քաղաքի փողոցներում։ Անհանգստանում ես։ Այդ տղա բա ի՞նչ եմ անում, գիտես ինչ թանկ են ականջակալներս։ Իհարկե անհանգստանում եմ։ Հաջող լուսի։ Ասա։ Համիկ բա ասում էր, ես չեմ նեղանում։ Այ, ես էլի չեմ նեղանում։ Բա ինչ ես անջատում։ Ասելիքդ ասեցիր, պատասխանը ստացար, ես այդքան ժամանակ ունեմ ես հեռախոսը դնեմ ականջուս։ Ապրես, Համիկ ջան, ապրես իմ լավ ընկեր, դու իսկական ընկեր ես, ապրես, որ չես մերժում, դե կսպասեմ։ Համիկ, այն թանկի պահը լուրջ էի ասում, հա, զգուշ կլինես։ Զգուշ կլինես։ Չկը դիժ ալերիս։ Զգուշ կլինես, հա, զգուշ կլինես։ Թանկա, կեզից թանկա այդ չես։ Մերտուն գնանք։ Չէ, հոգնած եմ։ Հնարավոր չի մի քիչ ավելի ուշադիր։ Քեզ բանը։ Կլինի պատմություն չսարքես, առանց այդ էլ տրամադրություն չունեմ։ Պատկերացրու, որ ես էլ չունեմ տրամադրություն, բայց ոչ մեկին դրա համար շորերով չեմ լողացնում։ Ոչինչ, որ դու առանց դիմացդ նայելու ես քայլում։ Նետեր մնում պակաս, ինձ ասեիք, թե իմ տան մեջ ոնց քայլեմ։ Հա, ճիշտ ես, սա քո տունն է, բայց հավատա ես դա հիշում եմ, հիշացնելու կարիք չկար։ Իմ համար էլ հաճելի չի քո տանը ապրելը։ Ուղղակի ստիպված եմ, որովհետև հիմա պապան լավ չի ու մենք գնալու տեղ չունենք։ Ես էլ քուրիկս էլ մամաս էլ մի րոպե շուտ կուզենայինք գնանք այս տնից։ Խնդրում եմ քեզ, որ մի քիչ էլ հանդուրժես մեզ։ Այդ նկատի չունեի, կներես։ Չէ, դու հենց այդ նկատի ունեիր։ Դու ասացիր այն, ինչ որ մտածում ես։ Գիտես, մարդիկ ջղայնացած ժամանակ են ասում, այն ինչ որ մտածում են, որովհետև ժամանակ չունեն ծանրու թեթևանելու։ Մարդու տրամադրությունն էլ է փչացնում դուրս գալու։ Կներես։ Կլինի գնաս, հիմա ամենակիչ ուզում եմ քո հետ խոսեմ։ Արև, իրոք կներես, հիմարություն դուրս տվեցի, այդ նկատի չունեի։ Ընդհակառակը ես ավելի ուրախ եմ, որ դու այստեղ ես։ Մենակ դու չէ, դուք։ Ուղղակի շատ վատ օր եմ ունեցել ու վատ տրամադրությունս քո վրա թափեցի։ Դե, հա, իմ համար էլ էր այսօր շատ վատ օր։ Պապաս լավ չի ու մենք այսքան ժամանակ ոչ մեկս ոչ մի բան չենք իմացել։
ու մաման էլ քիչ չի տարապել։ Այդ մասին էլ չենք իմացել։ Գիտեմ, հասկանում եմ։ Բա քեզ ինչ է եղել։ Դու այսօր իսկապես քո նման չես։ Դե, չգիտեմ էլ ոնց ասեմ։ Անձնականը հա երևի շատ հարցեր չտամ։ Ուղղակի ամբողջ խնդիրը նրանում է, որ իմ բոլոր մտերիմների հետ ես չեմ սիրում կասկածներ ունենալ։ Ու ցանկացած հարցով կլինի լուրջ, թե ամենապրիմիտիվ, ասենք օրինակ, եթե ես հարցնում եմ ոնց ես, եթե իմ մտերիմն է ու վատը, պետք է ասի, որ ինքը վատ է, ոչ թե խափի ու ասի, որ լավ է, որովհետև ես օդի մեջ հարց չեմ տալիս։ Բայց Ինչ է եղել, որ հիմա կասկածում ես։ Եղել է։ Կներես, ուղղակի ես քո նման չեմ։ Ինչը իմ նման չես։ Դե, երբ որ ինձ ինչ-որ բան եմ պատմում, ես չեմ լսում ուղղակի նրա համար, որ ինձ պատմում են։ Ես երբ որ լսում եմ, ես անհանգստանում եմ։ Ես ուզում եմ այդ մարդուն ինչ-որ բանով օգնած լինեմ։ Ու հիմա դրա համար տենց շատ հարցեր եմ տալիս։ Ես շատ լավ գիտեմ ինչ է կասկածը։ Ես Ռոբին ամեն ինչից շատ եմ ուստահել։ Դեռ մտքիցը չես հանել։ Չէ, իրականում հիմա ամենաշատը պապայիս համար եմ անհանգիստ։ Պապայիս մասին եմ մտածում։ Հասկանում եմ քեզ։ Մի մտածի, ամեն ինչ լավ կլինի։ Տատիդ պապայիդ աչքի լույսի պես կպահի։ Հա, գիտեմ, բայց մեկը շատ անհանգիստ եմ, չեմ կարողանում դա հասկանալ։ Գիտես, մենք երբ որ վատ ենք զգում կամ մեզ ինչ-որ մի բան էր լինում, պապան ամբողջ աշխարհը կխառներ, ամեն ինչ կաներ, որ մենք մեզ լավ զգայինք։ Ես ու Լուսինը միշտ ամենաշատը պապայի հետ ենք կապված եղել։ Ու մենք հենց հիվանդանում էինք, ամենաառաջին բանը, որ մեզ պետք էր, այդ ուղղակի պապային ամուր գրկած քնելն էր։ Ես չգիտեմ ինչ կար այդ գրկում։ Այդ գիրկը, գիտես, ինձ կախարդական էր թվում։ Ու ինքը իսկապես միակ դեղն էր, որ բոլոր ցավերը բուժում էր։ Մաման մեզ հեքիաթներ չէր պատմում։ Ինքը տանը մենակ էր, հոգսերը շատ էին, երևի չէր հասցնում։ Բայց պապան ոչ մի գիշեր չէր թողում, որ առանց հեքիաթի քնենք։ Ինքը ամեն գիշեր ինձ լուսկային հեքիաթներ էր պատմում։ Ու այդ հեքիաթները սովորական հեքիաթներ չէին։ Սովորական հեքիաթներում միշտ հերոսները, չգիտեմ, գնում են ինչ-որ կախարդական աշխարհ գտնելու։ Իսկ պապայի հեքիաթներում այդ կախարդական աշխարհը Հայաստանն էր։ Հայաստանը ու իր լեռները։ Ինքը շատ էր սիրում Հայաստանը։ Շատ էր կարոտում։ Ես պապայիս հետ եմ հաղթահարել իմ բոլոր վախերը։ Հիշում եմ, կար ժամանակ, որ ես շատ-շատ էի վախենում հեծան և քշելուց, ինձ թվում էր, ոչ մի ձև չեմ կարողանելու հավասարակշռությունը սպառել։ Ու պապան ինձ սովորեցրեց ամեն ինչ։ Պապան ինձ սովորեցրեց հավատալ ու վստահել ինձ։ Գիտես, մենք շատ էինք բարձրանում լեռները։
բոլորին ու ամեն ինչին վերևից էինք նայում։ Բազում գիշերներ ենք լուսացրել իրար հետ։ Լացել ենք, ուրախացել ենք, գոռացել ենք։ Ես ու Լուսկան շատ կապված ենք պապայի հետ, ինքը մեր ամենալավ ու ամենամոտ ընկերն է։ Ես միշտ թաքուն երազել եմ, որ պապայի նման ամուսին ունենամ։ Հա, ես գիտեմ, բոլորիս ծնողներն էլ մեր համար ամենալավն են։ Բայց ես տեսնում եմ պապա ոնց է սիրում մամային։ Ես տեսնում եմ պապա ոնց է սիրում մեզ։ Ու ես միշտ երազել եմ, որ իմ ընտանիքն էլ տենց լինի։ Գիտես, մենք չենք շփվել տատիկի հետ, պապիկի հետ, մենք բարեկամներ չենք ունեցել։ Բայց մեր ընտանիքում այնքան սեր ու ջերմություն կար, որ մենք երբեք ոչ մեկի կարիքը չենք ունեցել։ Արև, ծնողներդ կողքի տեն էլ ուրիշ ոչ մեկը պետք չի։ Հա, բայց հետո ես հասկանում, որ այդ ամենակարևոր բանն է։ Բայց հիմա մի դխրի, լավ։ Կարևորը պապատ ողջա ու տատիկը տիր մոտ է, խնամումը, ամեն ինչ լավ կլինի։ Դե հա, ես էլ եմ փորձում այդ ամեն ինչի ինձ համոզեմ, բայց մեկ-մեկ թուլանում եմ։ Ամեն ինչ լավ կլինի, չմտածես։ Ո՞նց ես։ Հիշողությունների գիրքն եմ ընկել։ Միակ բանը, որ հիմա ինձ փրկում է այս անորոշությունից, այս բարի ու լավ հիշողություններն են։ Ես էլ կանցնի։ Մերը հաստատ ոտքի կկանգնի։ Ճիշտ է, ինքը շատ փորձությունների մեջով անցել, բայց ես անգամ էլ կանցնի ու կհաղթահարի։ Ինչ։ Ադամ, ես գիտեմ, որ հիմա ժամանակը չի։ Բայց մի հարց եմ ուզում տալ։ Հենց սպանության հետակապված։ Ես այդպես էլ չհասկացա, թե ինչ կատարվեց քո ու մհերի միջև։
ախր ես սպանության պատմության մեջ ինչ-որ բան այն չի։ Ես տարիներ առաջ եկա քոմոտ, որ դու ինձ ճիշտը պատմես, բայց դու ոչ մի հարցից չպատասխանեցիր։ Ես ու իր երեխու, ես ոչ մեկին ոչ մի բան չէի ասի։ Չես մտածում, ինձ տունը չեն սպասում, ես տանը սպասող չունեմ, բայց ինքը ինձ թողեց Արմանի դիակի կողքը ու փախավ, փախավ, գիտես քանի անգամ էի խնդրում, որ գա օգնի, ինձ գոնե մինչև ավտոյի մոտ հասցնի։ Իսկ ինքը ինչ արեց? Փախավ։ Ու ասում ես, որ չասեի, որ ինքն ա եղել։ Երբ որ ես ու Արմանը մտանք տուն, Արմանը տեսավ իրան։ Տեսավ ու ասեց, որ ինչ վերցրել ա, տնի տեղն ու գնա։ Ես էլ խնդրեցի, որ նույն բանն անի։ Ես Արմանի հետ կխոսեի, կմորանար, կգնար, բայց չէ, ինքը չլսեց, էլի չլսեց, սկսեցին իրար քաշքշել, սկսեցին կռվել։ Մեկա ես քեզ չեմ հավատում։ Մհերը քեզ ոչ մի բան չի պատմել։